Ժողովուրդ օրաթերթին նոր մանրամասներ են հայտնի դարձել դատավորների եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը նախորդած իրադարձություններից։ Նիկոլ Փաշինյանը դատական համակարգի ներկայացուցիչներին հանդիպել էր նոյեմբերի 30-ին իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ համատեղ։ Եվ ահա մեր տեղեկություններով, երբ կազմվում էր հանդիպման մասնակիցների ցուցակը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ենթականներին հանձնարարել է զանգահարել եւ հանդիպմանը հրավիրել նաեւ Սահմանադրական դատարանի անդամ Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Երվանդ Խունկարյանին, սակայն նրա ենթականները զարմացել են, թե ինչու է նման ցանկություն հայտնել վարչապետը։ Վերջինս հետաքրքրվել է Խունկարյանը, չի համատեղում երկու պաշտոնները եւ բացասական պատասխան է ստացել, նրան ասել են, որ այժմ Ռուզաննա Հակոբյանն է երկու պաշտոն համատեղում։ Փաշինյանն էլ ասել է, այդ դեպքում հանդիպման հրավիրեք Վճռաբեկ դատարանի նախագահի տեխնազու Լիլիթ Թադևոսյանին, եւ այդպես էլ վարվել են։ Ուշագրավ է, որ հանդիպման օրակարգի վերաբերյալ դատարանների նախագահները պատկերացում չեն ունեցել, իսկ ահա իրավապահ համակարգի ներկայացուցիչները իմացել են, թե ինչ հարցեր են քննարկվելու հանդիպման ժամանակ։ Դատավորներն էլ իրենց հերթին զարմացել են եւ չէին պատկերացնում, որ վարչապետի հետ կարող էր նման քննարկում լինել։